Այսօր Ռաֆայել Ջաբախ կրթամշակութային կենտրոնում անցկացվեց միջոցառում նվիրված Արցախում 2016 թվականի ապրիլյան քարոյրապատերազմում զոհված հայ զինվորների հիշատակին։ Միջոցառումը սկսվեց Նինոց Մինդայի հոգևոր հովիվ, կենտրոնի սաների և տնօրենության տերունական աղոթքով։ Այս հայաց մեր հանապազորդ ուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր որպես և մեկ թողունք մերոց պարտապանած։ Եվ մի տամիրս մեզի փորձություն, այլ պրկիած մեզի չարը։ Զիքոյ արկերություն և զորություն և պարտ Հավիթյանս ամեն, զգործս ձեղաց մերոց ուղի հարայի մեզ տեր, զգործս ձեղաց մերոց հաջողյան մեզ ամեն։ Ստեցում եմ այսպիսի շղտա հիշատակի, որի սկզնավորողը և համփոփողը ևս մեր Սուրբ Սարգիս եկեղեցինը և նրա Ռաֆայել Ջաբախ կրթամշակութային կենտրոնը, որոնք ապրիլյան քարորյա պատերազմի տարելիցի օրը, առաջին օրից մինչև վերջին օրը միջոցառումներով պսակեցին այն ընկած հայորդիների հիշատակը, որոնք մարտի դաշտում հանուն հայրենիքի զոհ գնացին և իրենց արյամբ պաշտպանեցին հողը հարիենյաց և իրենք պահպանեցին հողը Արցախի և սահմանները անառիկ մեր երկրորդ հայկական հանրապետության։ Դուք բոլորդ հավանաբար ներկա եղաք և հերուսացով էլ դիտեցիք, որ մեր եկեղեցում հոգեհանգստյան միջոցառում անցկացվեց, բոլոր մեր հավատացյալ հայերը, որոնք գտնվում էին Կիրակնօրյա պատարագին, նրանք հիշեցին, աղոթեցին մեր հերոսների հիշատակի համար, մարդկանց, որոնց պարզապես չհիշել չի կարելի, որոնց պիտի միշտ հիշել։ Ես իմ փոքրիկ հերոսադեսային ելույթին ասացի, որ այդ պատերազմը երբևէ չի ելընթատվել։ Պարզապես նա սինուսոիդի նման մեկ բռնկվում է, մեկ մի քիչ ավելի նստում, բորբոքվում է և թուլանում, բայց միշտ կա, և կան միշտ զոհեր։ Դուք ինքներդ էլ լսում եք, որ չկա այդպիսի շաբաթ, որ զոհ չտանք մեր երիտասարդներին, մեր ժողովրդի վաղվա ուրվա, վաղվա կյանքի տերերին։ Այդ օրերից անցել է ուղիղ մեկ տարի, սակայն հայ ժողովրդի համար այդ մեծ վիշտը կարծես երեք լիներ, քանի որ հենց այդ օրերի ընթացքում մենք կորցրեցինք ավելի քան 100 երիտասարդ զինվորներ, ովքեր պաշտպանելով մայր հայրենիքի սահմանը, իրենց կյանքը տվեցին հանուն հայրենիքի խաղաղության ու հայրենիքի ապահովման։ Հենց այս խոսքերով ելույթ ունեցան կենտրոնի սաները։ Նրանք ընկան անձայն, չիմանալով ինչու, այրեր ու կանայք, մանուկներ դեռ չապրած։ Նրանք, որ բոլորն էլ ապրել էին տենչում, տավալվեցին հողին, ասես մարդիկ հարբած։ Նրանք ընկան այրված, հայացքներն Աստծուն, եկեղեցու շեմին, այգիներում ծաղկած։ Անապատում անջուր, անարցունք, խառնվեցին փոշում, արյունոտ և ծաղկած։ Հսկա երկիրը, Հայաստանը մեր, բայց ինչ կան ասես, թշնամի ուներ, բոլոր կողմերից, հերուներ անցից, ձեր ձերքի տված մեզ բաց կտեցին, ուսուսի տված արյուցի նման, ետ վեր են քողը փառքը հայության, ուսուսի տված արյուցի նման, ետ վեր են քողը փառքը հայության, հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք, հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, օգնության հասեք, դեր ճամփա ունինք, պիտասնինք սասուն,
քաջերի հողը մեզ է սպասում։ Այսօրվա մեր միջոցառումը նվիրված էր ապրիլյան քարորյա պատերազմին, որը տեղի ունեցել Ադրբեջանի և Արցախի միջև, և մենք գիտենք, որ դրա արդյունքում շատ մարդիկ են զոհվել, և շատ ցավում եմ այդ կատարվածի համար, և մեր միջոցառումն էլ նվիրված էր հենց դրան, ու տեղի ունեցավ մեր միջոցառման մեջ երգ, ասմունք և ընդհանուր խոսեցինք այդ ամենի մասին։ Եվ Արցախյան պատերազմը, ինչպես մենք բոլորս գիտենք, բոլորս համար շատ ցավալի է, քանի որ հարյուրավոր մարդիկ զոհվեցին այդտեղ, և ես ինքս ցանկանում եմ, որ էլ այդպիսի բան տեղի չունենա։ Ես գիտեի, որ այսօրը կգա հայրենի երկիր, հավատում էի ես քո հաղթական ու վսեմ փակին, և դու ասացիր խոսքն այդ վերջապես, սիրտը սպասման բեռը թոթափեց, և փողոց ելա ես երջանկահար, զարկեք թմբուկներ, փողեր հնչեցեք, մեր փողոցներում վարդեր սփռեցեք, խաղաղությունը գալիս է ահա, թող այս աշխարում արկից խլացած, վաղուց լրության ձայնը մոռացած, հպարտ որոտան սալյուտ ու հրթիռ, վերջին զինվորի համար, որ զոհվեց, այս մանկան համար, որ հենց նոր ծնվեց, աշխարի համար փրկված կորստից, զարթնեցեք հայեր, որդիքն են գալիս, զարթնեցեք մայրեր, քույրեր սիրելի, նրանք գալիս են լուրով հաղթական, որ կյանքն արցունքը սրբաց ծիծաղի, հրիտ չխամրի էլ ոչ մի ծաղի, և էլ ոչ մի մայր, որ թույն չսնքա։ Այսօրվա մեր փոքրիկ միջոցառումը վերաբերվում էր ապրիլյան քարորյա պատերազմին, որը տեղի ունեցավ Ադրբեջանի Հանրապետության և Արցախի Հանրապետության միջև։ Այս փոքրիկ միջոցառումով փորձեցինք պաշտպանել, այսպես ասած, մեր զոհերի հիշատակը և վառ պահել։ Ճիշտ է, միջոցառումը շատ կարճ տևեց, բայց այն կազմակերպել էին մեծ հոգով, մեծ երանդով, և այս միջոցառումը մեծ հետագայում մեծ բաներ կտա, որոնցով մենք կարող ենք պաշտպանել մեր հայրենասիրությունը։ Ճիշտ է, մենք հիմա գտնվում ենք և ապրում ենք Վրաստանի փոքրիկ տարածքում, Ջավախեթիում, սակայն մենք հոգով միշտ հայ կմնանք և հոգով միշտ կլինենք մեր հայրենակիցների կողքին, ինչ էլ որ պատահի։ Նրանց մաղթում եմ համբերություն, ամենակարևորը, և միշտ ուժեղ լինեն, կամքի մեծ ուժ ունենան, որպեսզի կարողանան դիմանալ այդ ամենին և չկոտրվեն, քանի որ ճիշտ է, հայերը, շատ հայեր հերու են գտնվում նրանցից, բայց միշտ իմանան, որ մենք միշտ նրանց կողքին կլինենք, և ինչով որ կարողանանք անպայման կաջակցենք և կօգնենք նրանց։ Աշխարհ ասեց հայու ահը, գետին անկախ թուրքի գահը, պատմեմ ձեզ թայլաթի մահը, գինիլից ընկեր ջան, գինիլից խմողացանուշ, անուշ, խմողացանուշ, պատմեմ ձեզ թայլաթի մահը, գինիլից ընկեր ջան, գինիլից խմողացանուշ, անուշ, խմողացանուշ, դաշտակցություն ժողովարեց, շուն թայլաթի մահ որոշեց, թե լեյլյանի բախտը բացվեց, գինիլից ընկեր ջան, գինիլից խմողացանուշ, անուշ, խմողացանուշ, թե լեյլյանի բախտը բացվեց, գինիլից ընկեր ջան, գինիլից խմողացանուշ, անուշ, խմողացանուշ։ Բազմ փորձությունների առաջ մեր ժողովուրդը միշտ էլ միասնությամբ հայրենիքի հանդեպ ունեցած սիրով է ամուր բազուկ դարձել և խորտակել թշնամիների հարվածները, հաղթել չարին, դիմագրավել ավերներն ու կորուստները, հարուցյալ կյանք կերտել։ Եվ այս նույն ոգով հայ ժողովուրդը պարտավոր է առատացնել հայրենանվեր գործերը, շնացնել իրենց հայրենիքը, որը իսկապես կլինի արժևորումը հանուն հայրենիքի, իրենց կյանքը նվիրած հայորդիների պայծառ հիշատակին։ Կստանա արժանի պատիժ, և դա կարող է տևել տարիներ։